փոխգնդապետ էիր Արծրուն Հովհաննիսյան 20 թվականի պատերազմում վաստակեցիր եւ արժանացար գնդապետի կոչում, քանի որ լավ կարողացար ստերով կերակրես հայ ժողովրդին, արժանացար Նիկոլի կողմից գնդապետի կոչման եւ դու քո այսօր ստերով փորձում ես զորոյացնես, փոշիացնես մեր հայրենական մեծ պատերազմում ֆաշիստական Գերմանիայի դեմ տարած հաղթանակի, մեր այն մարշալների, գեներալների եւ այն հերոսների հաղթանակը, փառահեղ հաղթանակը փորձում ես զորոյացնես, որ ինչա քեզ Նիկոլը խոստացել է գեներալի կոչում, ստանաս հերթական գեներալի կոչում։ Գոնե Մարթեղի սուտ մի խոսի հասկացան 20 թվականի պատերազմում սուտ խոսացիր։ Ժողովրդին կերակրեցիր քո ստերով, արժանացար գնդապետի կոչում, հիմա էլ սկսում ես Նիկոլի թելել, պարզապես պախարակելով զինված ուժերի անունը, գնդապետի կոչումը արժանազրկելու եւ զինվորական կոչումները արժանազրկելու համար ժողովրդի շրջանում։ Ես ամանչում եմ, դու ես գնդապետ զինվորական կոչում ստացել, ես եմ գնդապետ զինվորական կոչում ստացել։ Քո նմանները արժանի չեն գնդապետի կոչման, հիմա էլ արդեն գնդապետի կոչումը արդեն 2-3 տարի գնդապետ ես, ուզում ես գեներալ ստանաս, հիմա թրքահապատակ ղեկավարությունը քեզ ինչ ասում է, հակառուսական քարոզչություն կատարելու հանրային եթերում գլխավոր սուտասան Պետրոսի հետ միասին պատմվածքեր եք հորինում ժողովրդին կերակրելու Ստալինգրադի հաղթանակը մեզ համար դա այն հաղթանակը չէր։ Եթե մենք այնտեղ չհաղթենք, ապա Թուրքիան հետ էր գալու ֆաշիստական Գերմանիան Թուրքիան ազատագրի մեծ Հայաստան սարքի։ Գետինը գոնե մտի քո այդ գնդապետի ուսադաներով, որ ուզում ես գեներալ ստանաս։ Ուզում ես գեներալ ստանաս, մնացած են գեներալները, ովքեր որ են 5 հոգին գեներալ ստացան, են տեղակայական ծառայության մի հատ անմարդկային կենթանի կա, մի հատ Ստեփանյան կա կադրերի վարչության պետ կար, որ ամբողջ կյանքում սահմանում չծառայեցին, ստացան գեներալի կոչում, նույն էլ դու ամբողջ կյանքումդ ով ես եղել, սահմանը մի օր չես ծառայել, սահմանում 1 ժամ չես ծառայել, Արծրուն Հովհաննիսյան, ով չգիտի հանրությունը, գոնե ես գիտեմ ձեր բոլորի տանցյալը, պաշտպանության նախարարություն, ովքեր որ կաք, հիմա գեներալ եք, գնդապետ եք, փոխգնդապետ եք, բոլորի անցյալը, բոլորի ճանապարհը ես լավ գիտեմ, դուք ով եք եղել, ինչ եք եղել։ Ավիացիայից